Մենք շարունակում ենք բարի լույս հայերը Փան Արմենյանի եթերում եւ իհարկե ինչպես ծրագրի առաջին հատվածում էինք նշել, այսօր խոսելու ենք նաեւ առողջապահական ոլորտի COVID-19-ի մարտահրավերների, նոր իրականության ու սահմանափակումների որոշ դրական տեղաշարժերի վերաբերյալ Լոս Անջելեսի վարչական տարածքում եւ առասարակ իհարկե Կալիֆոռնիայի նահանգում։ Այդ առումով այսօր մենք ունենք բացառիկ հյուր Լոս Անջելեսի կոմսության հանրային առողջապահության վարչության փորձագետ Նոնա Օգանեսյանն է մեզ հետ կապի մեջ, բարի առավոտ Տիկին Օգանեսյան, շնորհակալություն կապի դուրս գալու համար, շատ ուրախ ենք ձեզ տեսնել էկրաններից այն կողմ ու չափազանց շնորհակալ ենք հետադարձ կապի եւ արձագանքի համար։ Տիկին Օգանեսյան, այս օրերին մենք նահանգապետի ելույթից տեղեկացանք, որ տանը մնալու հրահանգները սահմանափակումները որոշակիորեն չեղարկվում են եւ յուրաքանչյուր վարչական տարածք կամ յուրաքանչյուր կոմսություն ինքը պետք է որոշումներ կայացնի դրսում սնվելու, վարսահարդարման, գեղեցկության սրահների աշխատանքի վերաբերյալ, այդ մասին կխնդրեի մի փոքր մանրամասնել Stay at Home հրահանգի չեղարկման վերաբերյալ։ Բարի առավոտ, շնորհակալություն հրավերքի համար, շատ ուրախ եմ լինելու ձեր տաղավարում եւ այո, դա ճիշտ է, մենք սահմանափակումները ունենք, բայց հանրային առողջապահության սպայի հրամանով, որը կատարվեց հունվար 29-ին, որոշ սահմանափակումները բարձրացվեցին եւ տանը մնալու պահանջը չեղյալ համարվեց։ Եվ սա նշանակում է, որ մենք գնում ենք աստիճանաբար վերաբացումների։ Մենք շարունակում ենք մնալ դեռ ամենասահմանափակ մանուշակագույն գույնում, որը սահմանվել է Կալիֆոռնիա նահանգի գոտիներ։ Եվ վիճակը բարելավում է եւ հիվանդների թիվը եւ մահացուների թիվը կրճատվում են։ Ես կարող եմ բերել մի քանի թվեր, որ այսօրվա դրությամբ Լոս Անջելես կոմսությունում մահացել է մոտ 17,000 մարդ, որը շատ ահավոր մեծ թիվ է, եւ ներկա դրությամբ հիվանդանոցներում գտնվում են մոտ 5,500 մարդ։ Այս թվերը դեռ շատ բարձր են եւ սահմանափակումները դեռ կմնան։ Տան մնալու պատվերը չեղյալ համարելու պես մենք խիստ խորհուրդ ենք տալիս բոլորին փորձել մնալ տանը, որովհետև դեռ անվտանգ չէ շարունակել ձեր նորմալ կյանքը եւ պետք է խիստ հետևեք հրամաններին դեմքի ծածկոց կրելուն եւ ֆիզիկական հեռավորություն պահպանելու համար, որպեսզի COVID-19-ի տարածումը նվազեցնենք։ Տիկին Օգանեսյան, ինչ եք կարծում, ինչպիսին է ձեր գնահատականը կամ ինչպիսին է վիճակագրությունը, արդյոք Լոս Անջելեսի վարչական տարածքում, Լոս Անջելեսի կոմսությունում մարդիկ ունեն բարձր ինքնագիտակցություն, հանրային պատասխանատվություն այդ սահմանը պահելու, դիմակներ կրելու, հրահանգներին հետևելու, թե օրինակ ուրիշ վարչական տարածքների հետ համեմատած մեզ մոտ իրադրությունը ոչ այնքան այսպես բարվոք է։ Ինչպիսին է հանրային գիտակցումը ըստ ձեզ։ Կարծում եմ, որ կարող ենք սպասել ավելի լավին, քանի որ հանրային առողջապահությունը տեղյակ է, որ հավաքույթները դեռ շարունակվում են, մարդիկ հրաժարվում են կրել դիմակ եւ հրաժարվում են պահել հեռավորություն, որպեսզի նվազեցնեն վարակի տարածումը եւ թվերը, որոնք խիստ աճեցին Քրիսմասից եւ նոր տարվա տոնակատարություններից հետո ցույց են տալիս, որ մարդիկ չեն հետևում, որի արդյունքում մենք ունեցանք շատ մեծ թվով մահեր եւ հունվարի սկզբին մեր հիվանդանոցների մարդկանց հիվանդների թիվը հասավ մինչև օրական 8,000 մարդու, որը ահավոր մի թիվ էր։ Իսկ մահացությունը Եթե նոյեմբերի մեջ մենք տեսնում ենք մոտավորապես օրական 13 մահ, հունվարի սկզբին տոներից հետո մենք տեսանք այդ թիվը բարձրացավ մինչև 300 օրական մահ Լոս Անջելես կոմսությունում։ Սրա արդյունքում մենք կարող ենք հետևություն անել, որ մարդիկ ինչ որ ձևով չեն հետևում եւ տոների կապակցությամբ նույն հավաքույթները շարունակվում են,
որի արդյունքում այդքան հիվանդներ ունեցանք։ Տիկին Օգանեսյան, ինձ հետաքրքիր է նաև դուք նշեցիք, որ վտանգի առումով, վտանգավորության առումով Լոս Անջելեսի վարչական տարածքը Կոնստիտուցիոնը գտնվում է մանուշակագույնի տիրույթում, ինչը, ինչպես մենք գիտենք, ամենավտանգավոր ցուցանիշն է։ Այդ պարագային արդյոք նպատակահարմար էր, արդյոք ընդունելի էր բացել դրսում սնվելու կետերը կամ վարսահարդարման սրահների աշխատանքը։ Պատճառը, որ այս հրամանով վերաբացումները սկսվեցին հունվար 29-ից, որովհետև մենք տեսանք թվերի նվազում, այսինքն հիվանդների թվերի նվազում եւ ինտենսիվ խնամքի բաժանմունքներում ավելի քիչ հիվանդներ ունենք, իսկ մահացուների դեպքը ավելի իջավ եւ այս պատճառով մենք փորձում ենք մասնավոր աստիճանաբար վերաբացումներ անել, որպեսզի կարողանանք վերադառնալ այն ուղուն, որը մեզ կտանի նորմալ կյանքի եւ միակ պատճառը կարող եմ ասել դա ստատիստիկ թվերի վերաբերյալ, որ այս թվերից է կախված, թե ինչքան արագ մենք կարող ենք լիովին վերաբացվել։ Տիկին Օգանեսյան, խոսենք նաև առողջապահական համակարգի վերաբերյալ, թե ինչպես են մարդիկ արդեն ստանում փաստորեն հակադեղը, վակցինեյշնները եւ ինչ նպատակ ունի այն, ինչ հերթականություն ունի, ինչպես է որոշվում, թե ովքեր են առաջինը ստանալու, ինչպիսին է արդեն երևի թե առաջին արդյունքները։ Մի փոքր նաև այդ մասին կցանկանանք ձեր տեսակետը լսել։ Մեծ սիրով շատ գեղեցիկ հարց է եւ գոյություն ունեն 5 մեգա տեղամասեր, որտեղ կատարվում է Լոս Անջելես հանրային առողջապահությունը ձեռնարկել է այդ պատվաստումների կենտրոններ, մարդիկ կարող են զանգահարել կամ գրանցվել համակարգիչում այցելելով LA County vaccinatelacounty.gov կամ զանգահարել 833 540 04 73 համարով եւ ամրագրել իրենց ժամադրությունները։ Առաջնահերթ պատվաստումներ կարող են ստանալ մարդիկ, ովքեր 65 տարեկանից բարձր են, 65 եւ վերև, եւ առաջնագծի աշխատողները։ Երբ դուք այցելում եք այդ կայքերը, այնտեղ պետք է լրացնեք հարցաթերթիկ, որտեղ կորոշվի այն խումբը, որը ներկա ժամանակ կարող է ստանալ այդ պատվաստումը։ Պատվաստումները իհարկե երկուսն են, առաջին եւ համար երկրորդ։ Առաջի պատվաստում ստացողները նրանք անպայման կստանան երկրորդը, որովհետեւ մենք փաստորեն փորձում ենք անպայման ամրագրել երկրորդ ժամանակը նրանց համար, որպեսզի այդ ամբողջ պատվաստումը իմաստ ունենա։ Այցելելով այդ կայքերը դուք կարող եք տեսնել, որ խմբի մարդիկ են կատարում այդ պատվաստումները ներկա դրությամբ։ Տիկին Օգանեսյան, մեդիան շատ մեծ աշխատանք է կատարում հանրությանը տեղեկացնելու եւ կրթելու առումով այս թեմայի վերաբերյալ, ինչպես դաշնային, այնպես էլ համայնքային մակարդակում։ Օրինակ, պանդեմիայի առաջին իսկ ալիքից սկսած, առաջին օրերից սկսած, Pan-Armenian հեռուստաալիքը անգամ հատուկ առանձին հաղորդում սկսեց prime time պատմելով ամենօրյա ռեժիմով առողջապահական հարցերի վերաբերյալ, վտանգների մասին, դա անում են նաև, չգիտեմ, լոկալ հեռուստաալիքները, նահանգային մեդիան, մի խոսքով ինֆորմացիայի պակաս չկա, մարդիկ ամենօրյա ռեժիմով շարունակաբար տեղեկանում են այդ մասին, բայց ինչ եք կարծում, ինչու կան մինչև այժմ մարդիկ, ովքեր դեռ այսպես կասկածով են հարցին վերաբերում, դեռ տեղեկացված չեն, անգամ պրիմիտիվ նորմերից, պարզունակ հարցերի վերաբերյալ, ինչ եք կարծում, ինչն է խնդիրը, ինչու են մարդիկ դեռևս մտածում, որ սա մահացու հիվանդություն չէ կամ պատասխանատվությամբ չեն վերաբերվում ինչպես իրենց, այնպես էլ մյուսների առողջությանը։ Շնորհակալություն հարցի համար, շատ կարևոր հարց է, բայց կարծում եմ, որ
այդ դրությունը փոխվել է բավականին, քանի որ մարդիկ սկսեցին տեսնել հիվանդներ եւ մահացու դեպքեր իրենց շրջանում, եւ դա արթնացնող մի ֆակտ է, որ դա իրոք կարող է կատարվել մեր ընտանիքների հետ եւ մեր հարազատների հետ եւ մարդիկ վերջերս շատ ավելի զգուշ են վերաբերվում տեսնելով որ դա իրոք գոյություն ունի եւ մարդիկ իրենց կյանքերն են կորցնում եւ կարծում եմ որ հետագայում բոլորս միասին աշխատելով եւ հետեւելով այս բոլոր օրենքներին մենք կարող ենք նվազեցնել COVID-19 տարածումը եւ միևնույն ժամանակ կյանքեր փրկել Եվ մենք պետք է մեր վարքագիծը փոխենք ընդհանրապես, որը բարելավում է ներկայությամբ։ Եվ վերջում Տիկին Օգանիսյան, մի հարց, որը հռետորական է հնչում, վստահ եմ չունի հստակ պատասխան, բայց լավ հարցն եմ։ Ինչ եք կարծում, երբ կվերադառնանք մեր իսկական նորմալին, այլ ոչ թե նոր նորմալին։ Շատ գեղեցիկ հարց նորից։ Որը չունի ցավոք պատասխան երևի։ Եվ կարծում եմ, որ դա կախված է բոլորիս աշխատանքից։ Մենք պետք է աշխատենք միասին, որպեսզի այդ հիվանդությանը համառորեն մենք հաղթենք եւ պետք է մենք փոխենք մեր վերաբերմունքը այդ վիրուսի նկատմամբ եւ վերաբերվենք շատ լուրջ Եվ կարծում եմ միասին աշխատելով մենք կարող ենք արագացնել այն ուղին, որը մեզ կտանի նորմալ կյանքին։ Շնորհակալ եմ շատ ձեր գնահատականների, ինֆորմացիայի համար եւ իսկապես իհարկե նաեւ ձեր դեպարտամենտի, ձեր բաժնի աշխատանքի, որովհետեւ իսկապես մենք փորձեցինք կապ հաստատել եւ անմիջապես ստացանք արձագանք, անմիջապես բոլորը պատրաստակամ էին հանրային, այսպես լուսաբանմանը այս թեմայի եւ իսկապես այսպիսի հանդիպումները թեկուզ վիրտուալ շատ կարեւոր են մեր համայնքի համար տեղեկանալու եւ վիճակագրության մասին եւ իհարկե իրավիճակի կարեւորությունը զգալու համար։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Նոնա Օգանիսյանի հետ, ով մասնագետ է Լոս Անջելեսի կոմսության հանրային առողջապահության վարչությունում։ Իսկ մենք արդեն կարճատև գովազդային դադարից անմիջապես հետո տեսահոլովակի բացառիկ պրեմիերայով ենք վերադառնալու, մնացեք բարի լույս հայերի հետ։ Բարի լույս հայերը շարունակվում է Փան Արմենյանի եթերում, խոսեցինք քաղաքական նորությունների մասին, խոսեցինք առողջապահությունից, իսկ այժմ տեսահոլովակի բացառիկ պրեմիերա է մեր եթերում, սիրված երգիչ, դերասան եւ պարզապես իհարկե Instagram-ի հայկական տիրույթի ամենահայտնի դեմքերից մեկն է Գևորգ Մկրտչյանը մեզ հետ կապի մեջ, ում նախորդ տեսահոլովակը հարսանիքը YouTube-ում մեծ ցուցանիշներ է գրանցել ավելի քան 8 միլիոն դիտում այս պայդրությամբ եւ Գևորգը այսօր ներկայացնելու է իր նոր աշխատանքը։ Ողջույն Գևորգ, բարի առավոտ, ինչպե՞ս ես։ Բարի լույս Մհեր ջան, լավ դու ինչպե՞ս ես։ Մենք եւս շատ լավ ենք, ուրախ ենք քեզ տեսնել, թեև այսպես հեռավար տարբերակով, Երևան Լոս Անջելես կապով, բայց ամեն դեպքում իհարկե ոչ դատարկաձեռն տեսահոլովակի պրեմիերայով։ Մի փոքր պատմիր, թե ինչպես եք տեսահոլովակը նկարահանել, գիտեմ, որ հերոսուհին եւս մեր հերոսադիտողներին հայտնի դեմք է, մի փոքր երգի մասին, տեսահոլովակի եւ այլն։ Երգը գրել է Արման Անտոնյանը, խոսքերն էլ Արմանի հետ արդեն աշխատում եմ 2 տարուց ավել է, իսկ այս երգը կոնկրետ 1 տարուց ավել է ունենք, բայց չէի ձայնագրվում, ինձ թվում էր, որ բարդ երգ է ինքը, բայց իրականում երգեցի ու հասկացա, որ շատ հեշտ էր երգելը։ Տեսահոլովակը նկարել է Դավիթ Ավագյանը, տեսահոլովակը մի քիչ բարդ ենք նկարել, քանի որ ընտրել ենք ձմեռվա ամենացուրտ օրը, բայց չգիտեինք, որ այդ օրը ձմեռվա ամենացուրտ օրն էր, հետո ենք իմացել։ Իսկ Անուշկայի հետ կապված կասեմ, որ միասին նկարահանվել ենք Անհասցե ծնվածները հեռուստասերիալում, արդեն որպես զույգ ներկայացել էինք ու հեռուստադիտողը սիրել էր զույգը։ Եվ բացի այդ մի տեսակ կարոտել էի Անուշկայի հետ նկարահանումները։ Գևորգ, վերջերս մամուլը նաև խոսում էր քո այսպես բաժանման մասին, սիրավեպերի մասին, իհարկե ես այդ տարիքից անցել եմ արդեն, որ կարդամ այդ նյութերը, բայց վերնագրերին ամեն դեպքում ծանոթ եմ, մի փոքր պատմիր, վստահ եմ մեր հեռուստադիտողներին եւս հետաքրքիր է։ Անկեղծ ասած այդ նյութերը այնքան շատ են, որ անհնար է չնկատելը։ Այդ թեմայի հետ կապված մի քիչ խուսափում եմ խոսել,
բայց չի ստացվում ամբողջ կայքերումս միայն այդ թեմայի հետ կապված մեկնաբանություններ են ու նամակներ։ Լավ, արի այսպես հարցնենք, ամեն ինչ լավ է հիմա քեզ մոտ։ Սենց ասեմ, մեր մոտ ընկերական առումով ամեն ինչ լավ է, Դե անձնական կարևորը դա է, մնացածը արդեն էլ կարևոր չէ։ Պատմի նաև նախորդ տեսահոլովակի հարսանիքի ռեկորդների մասին, որը հենց Փան Արմենյանի եթերում նաև որպես պրեմիերա եղավ, այն մեծ ցուցանիշներ է գրանցել եւ ինչ արձագանքներ կային արդեն պրեմիերայից հետո։ Հրսանիքը ներկայադրությամբ իմ հիշելով 8.5 միլիոնից ավել դիտում ունի։ Ամեն ինչ կլիներ ավելի շատ, մոտ 20 միլիոն, եթե երկրում չլիներ պատերազմ։ Իրականում դժվար էր, ես մտածում էի, որ դիտում չի ունենա, որովհետև պրեմիերայից 10 օր հետո սկսվեց պատերազմը, բայց արդեն անցել է մոտ գրեթե 5 ամիս, եւ 5 ամսում նման ցուցանիշ ունենալը ինձ թվում է շատ լավ է։ Արձագանքները շատ լավ էր, քանի որ հեռուստադիտողը տեսավ մեր շատ սիրված ճանաչված դերասաններին, ում վաղուց չէր տեսել ու բոլորին միանգամից մեկտեղում տեսավ, այդ շատ լավ էր։ Ու բոլորը ակնկալում էին, որ կլինի սիթքոմ կամ ինչ-որ հումորային նախագիծ, բայց պլաններում դեռ չկա այդպիսի բան։ Գևորգ, նաև Instagram-ի, TikTok-ի հայկական տիրույթում այդ նոր ալիքների վերաբերյալ, ինչ ես դու որպես Instagram-er, որպես մեծ ցուցանիշներ ունեցող մարդ այդ սոցհարթակներում, ինչ նոր տենդենսներ ես նկատում, որոնք խիստ հայկական են, այսինքն օրինակ չկան ռուսական հատվածում կամ ամերիկյանում, եւ արդյոք դու եւս ակտիվ ես TikTok-ում այնքան, որքան որ օրինակ, չգիտեմ, Instagram-ում։ Օրինակ ես Հայաստանում բացեցի մի բան, որը որ չկար, Armenian House, այսինքն տուն, որտեղ որ հավաքվում են TikToker-ները, այնտեղ ապրում են, մեզ մոտ մի փոքր ուրիշ էր, քանի որ անչափահասներ էին իմ Armenian House-ում, մենք չենք մնում այդ տանը, ուղղակի հավաքվում էինք, այնտեղ վիդեոներ էինք նկարում, բայց պատերազմի շրջանում մենք չնկարեցինք վիդեոներ եւ հիմա չգիտեմ անկեղծ ինչ կլինի, մենք նորից կսկսենք նկարել վիդեոներ, Armenian House-ը կբացվի թե ոչ, որովհետև մոտ օրերս մեկնում եմ Մոսկվա, կարճ ժամանակ այնտեղ կլինեմ։ Գևորգ, ովքեր են, Մոսկվայի թեմային կանադառնանք, պլաններից դեռ կհասցնենք խոսել, ովքեր են հայկական TikTok-ում ամենահայտնի դեմքերը, իհարկե բացի քեզնից։ Ես ծանոթ եմ միայն այն գեղեցիկ կնոջը, մի փոքր միջին տարիքի, ով բրենդերի մեծ սիրահար է եւ նաեւ շատ է սիրում պաստորեն քաղցրեղեն։ Նրա վիդեոները չեն տեսել միայն կույրերը։ Այ մի փոքր բացի նրանից կամ նրա մասին հետաքրքիր է։ Տիկին Գրետայի մասին է խոսքը։ Տիկին Գրետան, ինչպես կարող է ես մոռանալ նրա անունը, այո, Տիկին Գրետան։ Տիկին Գրետայի հետ շատ լավ հարաբերություններ ունեմ, իրականում շատ լավ կին է ինքը, միասին վիդեոներ էլ ունենք, իսկ TikTok-ի ինձ համար ամենալավ այդ մարդիկ, TikToker-ները, այն մարդիկ են, ովքեր որ կան իմ house-ում։ Իմ house-ում կային 9 հոգի, մի մասը դուրս եկավ, քանի որ սովորում են եւ դասերի հետ չեն կարող համատեղել, կարող եմ անունները ասել՝ Վիլենան, Աշայվին, Մագա Հարությունյանը, Աստվածուհին, ով իմ տեսահոլովակներից մեկում նկարահանվել է, Ջուլիանան, Էրնեստը, Գորը եւ այդպես։ Հետաքրքիր է, որ հայկական TikTok-ում մի առանձին edge է զբաղեցնում նաեւ Լոս Անջելեսում բնակվող հայտնի խոհարարուհու մեմերը կամ հետաքրքիր նրա մասին կրկնօրինակումները, այդ Լոս Անջելես Երևան TikTok կապի մասին ինչ կասեք։ Հեղինեի մասին է խոսքը, բլոգեր Հեղինեի մասին է խոսքը։ Հեղինեի վիդեոները շատ եմ սիրում ու սիրում եմ նմանակումները։ Armenian House-ից Աշայվին շատ է նմանակում, ճիշտ ասած Աշայվի շնորհիվ է, որ ես իմացել եմ Հեղինեի մասին։ Ինձ թվում է տարբերություն չկա, մարդիկ Լոս Անջելեսում են, Մոսկվայում են, թե որտեղ են, եթե հայ են, մեր հայ TikToker-ները բոլորին նմանակում են, եթե հումորային կերպար է։ Շատ լավ, Գևորգ, ասած թե ինչպես մեր հեռուստադիտողները կարող են քեզ գտնել տարբեր սոցհարթակներում ու ներկայացրու նաև տեսահոլովակը, որ այս պահին բացառիկ կերպով Փան Արմենյանի եթերում է լինելու։
Իմ Instagram-յան Instagram-ում գրանցված եմ որպես Գևորգ Մկրտչյան, Instagram-յան էջումս իմ բոլոր սոցկայքերի էջերը նշված են։ Այնպես որ դիտենք այս պահին տեսահոլովակի բացառիկ պրեմիերա մեր եթերում, սիրում եմ լռել քեզ հետ, այդպես է կոչվում նոր երգը, որ առաջարկում է Գևորգ Մկրտչյանը, որը ավելի ռոմանտիկ կատարում է, առջևում նաև զրուցելու ենք նրա պրոդյուսերի հետ, վերհիշելու ենք նախորդ Արսանիկ տեսահոլովակը, այնպես որ հեռու մի գնացեք էկրաններից, մնացեք բարի լույս հայերի հետ։ Սիրոծովում Քամին մեզ օրորում Ափերին է ինձ ու քեզ տանում Ալիքների հետ պարանում Կողքի ես ինձ եմ կորցնում Ու անեանում Ես աշխարհն է ինձ ուրիշ թվում Սիրտս քո սիրուց խենթանում Գիշս տեսելի էլի Սիրտս քեզանով էլի Ինն ես իմ աղջիկ իմ սիրելի Սիրում եմ քեզ հետ լռել Աչքերով սիրահար ժամերով Անձայն քեզ հետ խոսել Խենթացնող այդ քո ժպիտից Ես աշխարհից կտրվել Սլանալու 7-րդ երկինք հասնել Քեզ կարդամ անթիվ անգամ ու չհասկանամ Աչքերս փակես կհավատամ Չի զղջա սիրտս ոչ մի գրամ Թեկուզ ես աշխարհն էլ շուռ կտամ Թույլ տուր սիրտս գամ Ես պատրաստ եմ իմ լուսին էլ տամ Միայն թե աչքերդ ինձ շպտան Գիշս տեսելի Սիրտս քեզանով էլի Ինն ես իմ աղջիկ իմ սիրելի Սիրում եմ քեզ հետ լռել Աչքերով սիրահար ժամերով Անձայն քեզ հետ խոսել Խենթացնող այդ քո ժպիտից Ես աշխարհից կտրվել Սլանալու 7-րդ երկինք հասնել քեզ հետ լռել Սիրում եմ քեզ հետ լռել Աչքերով սիրահար ժամերով Անձայն քեզ հետ խոսել Խենթացնող այդ քո ժպիտից Ես աշխարհից կտրվել Սլանալու 7-րդ երկինք հասնել Սլանալու 7-րդ երկինք հասնել Մենք շարունակում ենք բարի լույս հայերը Փան Արմենյանի եթերում, գովազդից առաջ մեզ մոտ տեսահոլովակի բացառիկ պրեմիերա էր, Գևորգ Մկրտչյանը ներկայացնում էր իր նոր լիրիկական աշխատանքը, երգի հեղինակը և նաև նրա պրոդյուսերը Արման Անտոնյանը, այժմ մեզ հետ կապի մեջ է քաղաք Մոսկվայից, բարի առավոտ Արման, շնորհակալություն կապի դուրս գալու համար և շնորհավորում եմ իհարկե տեսահոլովակի և երգի կապակցությամբ, մի փոքր պատմիր, թե ինչպես այն ստեղծվեց, ինչպես գրեցիր երգը և արդյոք արդյունքը այն էր, ինչ սպասում էիր։ Բարի լույս Լոս Անջելես, բարի երեկո Մոսկվա և Հայաստան, շնորհակալ եմ այս հրավերի համար, խոսենք տեսահոլովակից,
ավելի շուտ երգից խոսենք, երգը ստեղծվել է մոտ 1 տարի առաջ, իսկ քանի որ Գևորգը մտածում էր, որ այս երգը միգուցե եւ իրեն մոտ լավ չի ստացվի, մի կողմ էինք դրել։ Բայց քանի որ նախորդ տեսահոլովակին, ինչպես բոլորս գիտենք, Հայաստանում տեղի ունեցող արհավիրքը շատ խանգարեց, դրանից հետո պետք էր այնպիսի երգ անել, որը որ կարող էր մարդկանց որևէ տրամադրություն փոխանցել։ Այս դեպքում եկանք ու կանգնեցինք այս երգի վրա, որը որ արդեն շատ շուտվանից գրված էր, ու Գևորգը երգեց, կարծում եմ լավ է ստացվել։ Արմեն, ինչպիսին է Գևորգի ձևաչափը որպես արտիստ, որպես մասնագետ, ով արդեն կանգնած է կուլիսներում, ինչպես ես դու նրան ուղղորդում, ինչ կերպար ես փորձում ստանալ, կամ ինչպիսին է իրականում նա, որը գուցե նույնությամբ նաև հայտնվում է էկրաններին կամ բեմում։ Ես ավելի շուտ կասեի նա այնպեսին է ինչպեսին կա էկրանին, այնպես էլ նա առօրյա կյանքում է։ Ձևաչափի հետ կապված կարող եմ միայն ասել, որ չեմ ուզում համեմատականներ անցկացնել որևէ արտիստի հետ, անգամ դրսի արտիստների հետ, բայց այն որ նրա ձևաչափը ահռելի տարբերվում է այսօրվա մեր հայկական էստրադայում արտիստների ձևաչափից, դա միանշանակ այդպես է, քանի որ թե երգային ոճով, թե իր արտաքնապես այսպես թինեյջերական հագնվածքով երիտասարդ է ու բնականաբար դրանով իսկ կարող է տարբերվել եւ նա երգում է հիմնականում այդ տարիքայինների համար, չնայած նրան, որ նա արդեն փորձում է դուրս գալ այդ ձևաչափից եւ դեպի ավելի մի քիչ մեծական, հա, այսպես հասակավոր երևույթ։ Ներողություն Արման, իմ կարծիքով Գևորգը ինտերնետ աստղ է եւ դրա լավ իմաստով Ռուսաստանում, Ուկրաինայում, Վրաստանում բոլորը արդեն գիտակցում են, որ ինտերնետ աստղերը հավասար ուժ ունեն եւ երբեմն նաեւ գուցե ավելին, որքան որ ավանդական մեդիայի աստղերը, անգամ ռուսական այս տարվա ամենավարկանշային շոուն, որ ռեյտինգով առաջին հորիզոնականում է, իր ժյուրի հիմնական կազմում ընդգրկել էր մեծանուն արտիստների կողքին նաեւ բլոգերի, յութուբերի, խոսքը Ռիգինա Տադարենկոյի մասին է։ Ով հայտնվեց mainstream մեդիայում, prime time, առաջին, այսպես վարկանիշ ունեցող երկրի գլխավոր շոուում։ Մեզ մոտ այդ ամենը մեղմ ասած այդպես չէ եւ ինտերնետ աստղերը այսօր պայքարում են պարզապես որևէ հեռուստահաղորդման հյուր անգամ լինելու համար, մինչդեռ պետք է գիտակցել, որ երբեմն հեռուստատեսությունը նաեւ ունի նրանց կարիքը, նրանց բերելու մեդիա դաշտ, ինչու մեզ մոտ չկա այդ գիտակցումը, որ ինտերնետի աստղերը այսօր իսկապես ուժ ունեն։ Ես համամիտ եմ կախված նրա հետ, որ Ռուսաստանում թեկուզ նաև Միացյալ Նահանգներում, ճիշտ է, ես այդքան չեմ դիրապետում Միացյալ Նահանգներում ինչ է կատարվում, բայց Միացյալ Նահանգներում էլ այդպես չէ։ Միացյալ Նահանգներում էլ կենտրոնական ալիքները ինտերնետ աստղերին չեն այսպես տեղ տալիս եւ կան օրինակ, չգիտեմ, սոցիալական մեդիայի մի շարք մեծ հետևորդներ ունեցող դեմքեր, ովքեր այնուամենայնիվ press կոչված երևույթը չունեն, իսկ կան օրինակ, չգիտեմ, արտիստներ, ովքեր ընդհանրապես մի 100,000 հետևորդ ունեն, բայց մամուլը նրանց անընդհատ անդրադառնում է։ Ամերիկայում դες ես էլ չէի մտածել, բայց Ամերիկայում Ռուսաստանի նման չէ։ Այո, Ամերիկան չգիտեի, բայց Ռուսաստանում իսկապես այդպես է, ու ոչ միայն այդ շոուների հետ կապված, այլ նաև այն առումով, որ Ռուսաստանում TikTok-ը եկել է դեպի առաջին հորիզոնական, ու այս տարի նույնիսկ Ռուսաստանում GQ ամսագրի տարվա մարդ ճանաչվեց TikToker, որը որ ընդամենը 17 տարեկան է եւ ունի 11 եւ ավելի միլիոն հետևորդներ TikTok-ում։ Այս տենդենսի մասին է խոսքով։ Ոչ, Դանիա Միլոխինը, ով որ ստացավ տարվա մարդ, իր 17 տարեկան հասակում, նա նույնիսկ երգիչ չէ, նա TikToker է ընդամենը, մի երիտասարդ, որը որ մանկատնից է ու հասել է այդ ամեն ինչին։ Ինչը իհարկե բացակայում է Հայաստանում, Գևորգի դեպքում չի ասի, որ այդ ամենը այդպես է, քանի որ Գևորգը շատ հաճախ է հայտնվում հեռուստաընկերություններում, հատկապես սերիալում հայտնվելուց հետո, բայց ամեն դեպքում իհարկե այն համբավը, ինչ որ նա ունի Հայաստանում որպես ինտերնետային աստղ, ձեր ասած, եթե նա ունենար այստեղ Ռուսաստանում, իհարկե տասնապատիկ եւ նույնիսկ 20-ապատիկ անգամ ավելի լավ կլիներ ամեն պարագայում, դա լինի իր պոպուլյարության առումով, թե լինի վաստակելու առումով, որովհետեւ այստեղ TikToker-ները շատ ահռելի մեծ գումարներ են վաստակում, այդ թվում նաեւ Instagram-երները։
Իսկ կոմերցիոն առումով, տես դուք ձեր նախորդ հարսանիք տեսահոլովակում նկարել եք հնարավոր ու անհնարին բոլոր դերասաններին, վստահ եմ, որ նրանց տվել եք հոնորարներ, կամ ենթադրում եմ, որ նրանցից ոմանք այնուամենայնիվ հոնորարներ կպահանջեին, նկարահանումներն էլ առանձնապես էժան չեն, այսինքն այն ստացվում է մեծ բյուջեով տեսահոլովակ։ Անգամ, չգիտեմ, Ռասպևկա կոչված երևույթը Ալա Լևոնյանն է անում Գևորգի համար, դա իրեն թույլ տալ կարող է շատ քիչ թվով արտիստներ, բայց արդյոք դրա եկամուտը տրամաբանորեն փակում էր ծախսերը։ Նայեք, այսպես ասեմ, կապված հոնորարների հետ, քանի որ ես ավելի քան արդեն 10 տարի է շուկայում եմ, ունեմ բավականին շատ ընկերներ, թեկուզ եւ այդ մեծանուն արտիստներից։ Իհարկե, ոմանք իմ խնդրանքով, ոմանք տեսահոլովակում գտնվող մյուս արտիստների խնդրանքով, նկատի ունեմ Աղասի ու Անահիտի խնդրանքով, եղել են նկարահանվել են տեսահոլովակում, ինչի համար շատ շնորհակալ եմ նրանց։ Այսինքն հոնորար որպես այդպեսին չի եղել։ Իհարկե, տեսահոլովակը շատ ծախսատար է եղել։ Մինչև հիմա նկարված տեսահոլովակներից երևի թե ամենաթանկը։ Ինչ վերաբերվում է դրանից հետո ստացած մեր արդյունքները, այսինքն գումարի տեսքով, հա, իհարկե չի արդարացրել, քանի որ մեզ դիտում են Հայաստանում իհարկե YouTube սոցիալական ցանցից եկած եկամուտը շատ ավելի փոքր է, քան Ռուսաստանում կամ օրինակ Միացյալ Նահանգներում։ Հեռուստատիտողների համար նշենք, որ մի դիտումից YouTube-ը հայաստանյան դիտումից տալիս է մոտ 10 անգամ ավելի քիչ գումար edge-ի տիրոջը, քան օրինակ Միացյալ Նահանգների մեկ դիտումից։ Այնպես որ այո, դա 0.7 $1000 Հայաստանում, 0.7 $1000 Միացյալ Նահանգներում կարծում եմ տարբերությունը արդեն ակնհայտ կլինի։ Այնպես որ դա է պատճառը, որ մեր յութուբերները միլիոնատեր են հետևորդներով, բայց միլիոնատեր չեն իրենց բանկային հաշիվներով։ Արման, շնորհակալ ենք, այժմ դիտելու ենք հարսանիք տեսահոլովակը։ Իդեպ տեսահոլովակից հետո կրկին զրուցելու ենք Գևորգի հետ, այնպես որ հեռու մի գնացեք սիրելի հեռուստադիտողներ, մենք այսօր խոսում ենք ինտերնետային աստղերի մասին եւ փորձում իհարկե բարձրացնել նաեւ ձեր տրամադրությունը։ Թող բացվի առավոտը թար քեզ համար Ձեքին զանգեցին քավորին, ասին գնում ենք կողքի գյուղ, ծանոթ անծանոթ հարևան բարեկամ հավաքվեցինք իրար գլուխ, եկանք որ տանենք վաչոյի աղջկան, են էլ իմացանք նոր տարան, ոչինչ, մենք հետ կուզենք հայկանուշին, կտվոր հերուսի աղջկան, այ քեզ բան։ Հոպար խաչիկը բացեց խմիչքը, քերի հարութը փակեց խանութը, վարդը նվիրեց պատշար հրանտը, անժիկի մարդը Հարսի աղբերը, պակեց դրները, կավոր մհերը, հանեց փողերը, բայղու շարտուշը, թրցրեց հուշը, տվեցին կուշը Երազներիտ միջի հայտվեն եմ, կայսում շալվարով եկել եմ ուզեմ, գեղը միջին եկել ու կայնել եմ, գոնե տենամ նոր ուզեմ Երազներիտ միջի հայտվեն եմ, ծուրնը դհոլով եկել եմ ուզեմ, գեղը միջին եկել ու կայնել եմ, գոնե տենամ նոր ուզեմ Կահագին պարեցինք ու երջանկություն մաղթեցինք Մի պահարփած նստած հիշեցինք, որ պիտի նվերները տայինք Մտածեցինք կլնի ապարանջան, շղթամատնիկ մեկ էլ մարջան Հանցնելու պահին տեսանք ինչ են տալիս ու գորացինք Վայ մամա ջան Հորքուր վարսիկը տվեց ծլիկը, մորքուր սատիկը տվեց ուլիկը Զարմիկ հայկազը տվեց կամազը, խպեց կնդավազը Զոքանչ բայիկը դրեց բարիկը, բարելով տարավ տվեց մատնիկը, դհոլ չունասինք մի հատ զարկի տուշ, ալա մի հատ զարկի տուշ Լավ չես ապեր Երազներիտ միջի հայտվեն եմ, կայսում շալվարով եկել եմ ուզեմ, գեղը միջին եկել ու կայնել եմ, գոնե տենամ նոր ուզեմ Երազներիտ միջի հայտվեն
Երազներիդ միջի հայտվեն եմ Կայսում շալվարով եկել եմ ուզեմ Գեղը միջին եկելու կայնել եմ Գոնե տենամ նոր ուզեմ Երազներիդ միջի հայտվեն եմ Ծուրնը դեհոլով եկել եմ ուզեմ Գեղը միջին եկելու կայնել եմ Գոնե տենամ նոր ուզեմ Բարի լույս հայրը շարունակվում է Փան Արմենյանի եթերում, մենք վերադարձանք զրույցի Գևորգ Մկրտչյանի հետ, ում տեսահոլովակը այսօր որպես պրեմիերա ներկայացվեց Բարի լույս հայերի շրջանակներում։ Գևորգ, ինտերնետային աստղերը կամ ինտերնետային դեմքերը հաճախ առնչվում են նաև տարբեր բացասական մեկնաբանությունների, ալիքների, հեյթերների հետ, որոնք երբեմն տրամաբանությունից դուրս են անգամ ստեղծվում կամ առաջանում կամ անգամ հենց իրենք են ստեղծում, որպեսզի հետաքրքրության ալիք լինի։ Այ երբևէ քո գործունեության ընթացքում եղել է այդպես բացասական ալիք, բացասական մեկնաբանություններ, որի համար դու, չգիտեմ, ներողություն խնդրես հետո կամ պարզաբանումներ տաս։ Ներողություն չեմ խնդրել, այդպիսի տենց շատ վատ մեկնաբանություններ չի եղել, ընդհանրապես ինձ հետևող մարդիկ ինձ միայն լավ բաներ են գրում, բայց վերջերս դե կապված իմ ու Իրինայի բաժանության հետ հեյթերներս կարելի ասել շատացել են, ինչը իմ համար մի քիչ տարօրինակ է։ Ինձ թվում է ուղղակի մարդիկ մեզ չեն պատկերացնում, որ մենք կբաժանվենք կամ առանձին կլինենք, որովհետև գրեթե 5-6 ամիս է մենք միասին ոչ մի բան չենք տեղադրել։ Այն չեն գրում նրա երկրպագուները կամ երկրպագուհիները քեզ։ Դա ինձ հիշեցնում է Ariana Grande-ի բաժանմանը SNL-ի Saturday Night Live-ի դերասանի հետ, երբ վերջինս բուլինգի պատճառով առողջական խնդիրներ ունեցավ։ Եվ Ariana Grande-ն վերջում խնդրեց, որպեսզի չնեղեն իր նախկին ընկերոջը։ Իրականում չի պատկերացնում, որ Հայաստանում կարող է նման բան լինել, բայց չգիտեմ, գրում են գնա այդ աղջկանից ներողություն խնդրի, քեզ ուրիշի հետ չենք պատկերացնում, չգիտեմ, դու շատ սխալ ես անում, ու նման տես մեկնաբանություններ ու նամակներ են գրում, բայց իրականում մեր մոտ հարաբերությունները լավ է ընկերական առումով, իսկ անձնական առումով ինձ թվում է մենք պետք է որոշենք հետագա միասին կլինենք, թե ոչ։ Իրականում ինձ էլ Իրինային էլ տևական դադար է պետք, որպեսզի մենակ մնանք ամեն մեկս ու հասկանանք ինչ ենք ուզում։ Գևորգ, դու հայտնի դարձար նաև Փան Արմենյան հեռուստաալիքի եթերում հեռարձակված սերիալում գլխավոր դերերից մեկը մարմնավորելով, եթե չեմ սխալվում, միանգամից 2 դեր էիր, չէ՞, մարմնավորում։ Հա։ Այդ մասին, այդ սերիալի կարիերայի մասին, հետո արդյոք պլանավորում ես վերադառնալ հեռուստասերիալ։ Առաջի փորձս էր հեռուստասերիալում։ Եվ միանգամից 2 դեր, մարդիկ նույնիսկ մի դեր չեն ստանում։ Հա, իրականում շատերն են զարմանում, թե ոնց ստացվեց, որ միանգամից 2 կերպար խաղացի։ Իրականում գիտեի, որ զույգ եղբայրներ են լինելու, բայց չգիտեի, որ երկուսն է ես եմ մարմնավորելու։ Լյովիկի կերպարը շատ եմ հավանել ու ինձ թվում է Հայաստանում շատերը հավանեցին, քանի որ ես մտա երրորդական կերպարով, սերիալի կեսից ես մտա, բայց ինձ թվում է, չգիտեմ, խաղի արդյունքում թե ոնց իմ գիծը ավելի առաջ եկավ ու անհասցե ծնվածները հեռուստասերիալից հետո ստացել եմ առաջարկներ, մոտ 4 առաջարկ եմ ստացել։ Երկուսը մերժել են, որովհետև ֆինանսապես չեն կարողացել փոխհամաձայնության գալ, մեկը ուղղակի չստացվեց, իսկ մյուսը հետաձգվել է նկարահանումները, քանի որ մեզ մոտ քաստինգ էր, ընտրում էինք մյուս կերպարներին ու սկսվեց պատերազմը։ Գևորգ, ասացիր, որ ֆինանսապես համաձայնության չկարողացաք գալ։ Արդյոք քո հոնորարները աստղաբաշխական են, արդյոք պրոդյուսերները պետք է վաճառեն իրենց առանձնատները, որպեսզի իրենց թույլ տան դու նկարահանվես իրենց սերիալներում։ Չէ, իրականում ես միջին ֆինանս եմ ասում, բայց քանի որ երկրում կորոնավիրուսի հետ կապված ֆինանսապես այդքան էլ լավ վիճակ չէր, շատ հեռուստաընկերություններ փորձում են ավելի քիչ ֆինանս տրամադրել դերասաններին, բայց ամեն դեպքում դու, երբ որ մարմնավորում ես հերոսի, իսկ ինձ առաջարկները եղել են միայն հերոս,
ու ես բացի հերոսից ուրիշ կերպար չեմ մարմնավորի, քանի որ ես երգիչ եմ, ինձ համար առաջնայինը երգն է։ Եթե ես պետք է նկարվեմ հեռուստասերիալում, ուրեմն միայն հերոս։ Եթե նկարվում ես հերոս, ուրեմն պետք է ֆինանսները համապատասխան լինի, քանի որ դու քո ամբողջ օրը տրամադրում ես նկարահանումներին, նաև դու պետք է հագուստ գնես, չես կարող այն հագուստով նկարահանվել, որով քեզ արդեն մարդիկ տեսել են։ Գևորգ, այդ ամենը հիանալի է եւ ես ուրախ եմ, որ օրինակ երբ մեր տարիքում դպրոցականները հուշատետր էին լրացնում, հիմա լավ է, որ մարդիկ ունեն իրենց account-ները TikTok-ում, Instagram-ում եւ այլն։ Բայց արդյոք դու տեսնում ես դպրոցականների շրջանում կամ քեզնից ավելի փոքր տարիքի TikToker-ների կամ Instagram-ում account ունեցող մարդկանց, ովքեր ունեն հետևորդներ, որ նրանք ինքնազարգացմամբ են զբաղվում կամ անգամ ինքնազարգացմամբ էլ չէ, ինքնանհան են, զարգացման որոշակի ինչ-որ այսպես գործողություններ ծավալում են այնուամենայնիվ, թե ասենք մոտ մի 10 տարուց մենք խոսենք ոչ թե, չգիտեմ, հանրագիտարանի հատորների, այլ TikTok-ի account-ների մասին։ Իրականում սոցիալական կայքերը բացի լավ կողմերից ունեն նաև վատ կողմեր։ Հայաստանում TikTok-ը իրականում այդքան էլ լավ վիճակում չի։ TikTok-ի շնորհիվ հայտնի են դառնում այնպիսի մարդիկ, որ ընդհանրապես պետք չի, որ իրենց մեծ լսարան հետևի։ Կան դեմքեր, ովքեր որ ընդհանրապես հայտնի մարդիկ օրինակ են ծառայում ավելի փոքրերին, ովքեր որ իրենց հետևում են, եթե ինձ մարդիկ տեսնեն ես ինչ-որ բան եմ անում, իրանք էլ են իմ հետևից կրկնելու։ Դրա համար չեմ կարող հստակ ասել, որովհետև իմ համար TikTok-ը ունի բացասական կողմեր, որը որ օգուտ չի մեր ավելի երիտասարդ սերնդի համար։ Այ հանուն արդարության պետք է ասենք, որ դու երևում ես շատ ուշադիր ու կոռեկտ ես քո էջերի ու հրապարակումների վերաբերյալ, երբեք այդպես բաներ չես հրապարակում, որոնք կարող են հակասական զգացողություններ առաջացնել ծնողների մոտ, ովքեր թողում են իրենց երեխաներին քեզ հետևեն։ Այդ պատասխանատվության զգացումը քեզ մոտ կա, անչափահաս երեխաների, դպրոցականների նկատմամբ, ովքեր անկախ իրենցից կրկնօրինակելու են այն ամենը, ինչ անում ես դու ու քո ընկերները, ովքեր ունեն մեծ հետևորդներ։ Այս վերջերս մի երեխայի էի հյուր գնացա, այդ երեխան ջերմում էր, տենց խնդրել էին, որ գնայի, շատ էր ուզում ինձ տեսներ, ու երբ որ գնացի, ծնողները ասեցին, որ միակ հայ երգիչն է, ում տեսահոլովակները բոլորը թողնում ենք, որ երեխան դիտի, իրականում ես գիտակցում եմ, որ ինձ հետևում են նաև դեռահաս եւ փոքր երեխաները ու փորձում եմ մաքսիմալ այնպես անել, որպեսզի իմ տեսահոլովակներում օրինակ բաց տեսարան չլինի ու այնպիսի բաներ չլինի, որը որ վատ կանրադառնա երեխայի համար։ Դրանով նաեւ ես ինքս ինձ եմ վնասելու, որովհետեւ կրճատելու եմ իմ աուդիտորիան։ Շնորհակալություն Գևորգ, քեզ մաղթում ենք նոր հաջողություններ, գիտեմ, որ արդեն շուտով նաև եւս մեկ տեսահոլովակ է լինելու, վստահ եմ, որ Փան Արմենյանի հետ համագործակցությունը եւս շարունակվելու է հեռուստանախագծերով, քեզ մաղթում ենք լավ օր եւ իհարկե նորանոր հաջողություններ։ Շնորհակալություն ձեզ նույնպես։ Կարճատև դադարից անմիջապես հետո մենք ամփոփելու ենք եթերը, մնացեք բարի լույս հայերի հետ։